Դուք ձեր թոշակը բավականացնում է։ Նումա բավականացնում, որ ինձ բավականացնի։ Թող նումա բանա բավականացրել։ Հայաստանում կենսաթոշակառուների համար անկանխիկ գործարքներից հետվճարի չափը կավելանա 12-ից մինչև 20%, իսկ առավելագույն գումարը 6000 դրամից կբարձրանա 10,000 դրամի։ Սա կառավարության թոշակը բարձրացնելու նոր մեթոդն է։ Իսկ արդյոք Հայաստանի բոլոր գյուղերում կան բանկոմատներ և թոշակառուներին հարմար կլինի օգտվել միայն քարտային տարբերակից։ Թոշակ ենք ստանում, բայց հնարավոր չի թոշակով ապրելը։ Հեչ հնարավոր չի։ 40,000 դրամով մարդը ո՞նց ապրի։ Հետն էլ ասում է թղթային եմ սարքում, որ թղթային սարքեց, հարևանից պարտք եմ արել, ո՞նց տամ։ Մարդիկ գնում են փոշտից փող են ստանում, բանկոմատ չկա, ոչ մի բան չկա։ Այդ ձեր թոշակառունի ո՞նց գնա առևտուր անի։ Ինչով անի, կամ գյուղում ինչ կա, որ առևտուր անի։ Անգամ թոշակի հետ վճարից մարդիկ շարունակում են դժգոհ մնալ։ Այդ գումարով ինչպես ապրել։ Թոշակը խնդիրներն ամբողջովին չի լուծում։ 77 տարեկան մարդ ա, ստանում ա 53,000 դրամ թոշակ։ Թող 6000 էլ քեշբեքը լինի։ Երկու անգամ ինֆարկտ ա տարել, այդ դեղորայք, իրա գազ, լույս, ջեռուցում, կոմունալ, ոնց կհերիքի։